7 տարեկան որբուկին թողեցիր ու հեռացար, ախր ի՞նչ ես մտածել, ո՞վ պետք էր նրան դաս տար։ Վատ արարքից պատժեր, մի հատ ոռին ապտակեր, սխալները որ զգար, խելքը գլուխը կգար։ Անտեր ու որբ մեծացած, խղճացել են, ի՞նչ ասեն, ինչ արել է լռել են, խղճալով էլ մեծացել, իր խղճին չի ճանաչել, խիղճը ներսում չորացած, իր կողմից արհամարհված, բջիջները մահացել, մոր կարոտից խեղճացած, այդպես խեղճ է մնացել։ Մեծ-մեծ խոսքեր հնչեցրեց, ժողովրդին արթնացրեց, ժողովուրդը հավատաց, ղեկը ձեռքը վերցրեց, խեղճի դերում հայտնվեց։ Մնում է մայրն արթնանա, խեղճին մի հատ ապտակ տա, թե մեջը հայի գեն կա, մայրը միայն կիմանա։ Խեղճի խիղճը արթնանա, գլխիցը մեծ, գործերին չի տիրանա։ Օրհասական այս պահին սիրով ղեկը կհանձնի, արծվի թևով սլացիկ, թևերը ով կփռի, մի բուռ ազգին կփրկի։ Առյուծի կորյուն կգա, ժողովրդի ծոցից դուրս գա, գազանների ճիրանից մարդուն ազատություն տա։ Այդ ժամանակ իրոք որ խաղաղությունը կգա։